Ֆրիդիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ֆրիդիր Մեդիայի եթերում կյանքի ուսմունքի Ավնի յոգայի մասին հերթական հաղորդումն է։ Պարոն Լուբաբյան, ուսմունքի մեջ ասվում է, որ մարդկության միակ փրկությունը կյանքի ուսմունքի ընդունելու մեջ է։ Կգա ժամանակը և ճշմարտությունը կհաստատվի, ասել է Ելենա Ռերիխը։ Ուսմունքում նաև ասվում է, որ մեծ եղբայրությունը անդադար աշխատում և գործում է, որպեսի մարդկությանը հասցնի փրկարար խորհուրդներ։ Ինչ ասել է մեծ եղբայրություն, ովքեր են, որտեղ են, որտեղից են, ինչպես են մարդկությանը փրկարար խորհուրդներ ուղարկում, ով է Ելենա Ռերիխը։ Ընդհանրապես մարդկության հայտնի են տարբեր ուսուցիչներ, որ տարբեր դարերում, տարբեր ժողովրդների մեջ հայտնվել են։ Դա Զրադաշտներ, Կոնֆուցիոսներ, Լաոցզի, Բուդդան, Քրիստոսը, Մոհամեդը, և մարդկությունը ուղղակի գիտեր այդ առանձին ուսուցիչների մասին։ Բայց 19-րդ դարում Բալավասկայան սկսելով գործել, ստեղծելով թեոսոֆիական ընկերություն, մարդկությանը մի գաղտնիք է բացել, որ մինչ այդ մարդկությանը հայտնի չէր, որ այդ բոլոր ուսուցիչները դուրս են եկել մի աղբյուրից, իրենք մի եղբայրություն են, որ գտնում են Հիմալայներում, և այդ Հիմալայների այդ ուսուցիչների եղբայրությունը այդ մեծ եղբայրությունն է, սպիտակ եղբայրությունն է, և պարբերաբար իրենք մարդկությանը հայտնում են և տալիս են ուսմունքներ, կրոններ, փիլիսոփայություններ, որոնք մարդկությանը կարող են, պետք է հանեն այն ծանր վիճակից, որում հայտնվել են, սովորաբար նրանք հայտնում են այդպիսի իրավիճակներում։ Եվ կոնկրետ մեր մեծերը գիտեին այդ ուսուցիչների պարբերաբար հայտնվելու մասին, անցյալներում մենք ես շատ եմ խոսել այդ մասին, ուղղակի թռուցիկ հիշեցնեմ, Թումանյանը քարյակ ունի թարգմանած Խաքանի, որտեղ ասում է, որ ասում են, թե 1000 տարին մի անգամ մի փրկիչ է գալիս, մի պատգամ, մին որ եկավ ծնված չենք մենք մորից, մին էլ որ գա, մեռած կլինենք ցավերից։ Դա ասում է ուսուցիչների պարբերաբար հայտնվելու մասին, և էզոտերիկ գիտելության ոլորտում այդ բոլոր մարդկության մեծ ուսուցիչները համարվում են փրկիչներ։ Եվ այդ նույն միտքը արտահայտում է նաև Նժդեհը, ասելով, որ ժամանակների մայրը երբեմն մարդկությանը Մեսիա է ուղարկում, մարդկությանը և ժողովրդներին Մեսիա է ուղարկում, Մեսիան էլ այդ փրկիչն է։ Այսինքն իրենք էլ գիտեին այդ մասին, և այդ պարբերաբար որ գալիս են, հիմա եկել է հերթական ուսուցչի գալու ժամանակը, և այդ ուսուցչի գալու ժամանակ նախապատրաստելու համար մարդկությանը տրվել է ուսմունքը։ Այդ ուսմունքը տրվել է մարդկության 19-րդ դարում Բլավացկայի միջոցով, թեոսոֆիանը տրվել 20-րդ դարում Ելենա Ռերիխի միջոցով։ Մարդկության մեջ ամենաբարձր գիտակցության մարդը եղել է Ելենա Ռերիխը, որը կարող էր նման բան ընկալել ու ընդունել, և նման մարդիկ լինում են սովորաբար այդ բանի եղբայրության նախորդ դարերում, նախորդ կյանքերում իրենց հետ համագործակցած մարդիկ, որոնք արդեն հոգեհարազատ են լինում իրանց համար այդ գիտելիքները, և հեշտ են ընդունում։ Հիմա, որ ասում է, ամենին ջանք չեն խնայում պաստորեն այդ ուսմունքը մարդկությանը տալու, նախ մարդկությանը, որ փրկարար, այսօր տեսնում ենք, որ մենք ամբողջ մարդկությունը քաոսային վիճակում չկնաժամը։ Այդ մեր անցած հաղորդման ժամանակ կներեք, դուք ասացիք, որ ցանկալի է խոսել մարդկության երկրի այս խառնաշփոթ իրավիճակի մասին, պաստորեն ուսմունքը տալիս է, ուսմունքի նպատակը այն է մարդկությանը տալ մի ուղղություն և տարբեր պարզ մեթոդներով ցույց տալ փրկարար ուղիները, որոնք դեդ նախ քաոսային վիճակը, եթե մենք մի քիչ ավելի լայն նայենք մարդկության այդ նվաճումները, բանը կարելի է տեսնել, որ բարձր նվաճումներ կան գիտատեխնիկական ոլորտում, ինտելեկտուալ ոլորտում, բայց բարոյական հոգևոր անկում ա եղել խիստ, և այդ գիտատեխնիկական նվաճումները ավելի շատ օգտագործում են չար նպատակներով։ Ավնի յոգայում էլ է, չէ՞ ասում, որ մարդկության նավը խորտակվում է, և միայն կույրերն ու
բթամիտները չեն կարողանում նկատել այս աշխարհի այդ կործաննարար կործանվող վիճակը։ Եվ այդ կործանվող վիճակը կարելի է տեսնել, եթե մի քիչ ավելի լայն նայենք նեղ մասնագիտական ազգային ինչ-որ շրջանակներից դուրս գանք, կտեսնենք, որ հենց 20-րդ դարի սկզբից էլ բանն է, ասենք Շպենգլերը դիրքագրում զակատ Եվրոպա, ասենքն ամբողջ Եվրոպայի քաղաքակրթությունը փակուղի է մտել։ Բանը առանձին գիտնականներ տարբեր ոլորտների, փիլիսոփաներ, գիտնաբաներ այդ մասին խոսել են, արևմուտքում ճգնաժամ է, արևմտյան այդ, որով բարձենում է ամբողջ աշխարհը, արևմտյան քաղաքակրթությունը, ասենք, այդ քաղաքակրթությունը փակուղի է մտել։ Եվ հայտնի են, ասենք, Կարլի հոգեբան Կարլի Յունգի գրառումները, բաները այդ արևելյան փիլիսոփայության վերաբերյալ մի քանի գրքերի մեկնաբանություններ է գրում, որտեղ նշում է արևմտյան փիլիսոփայությունը մտածողությունը ճգնաժամի մեջ է եւ ելքը փնտրում են արևելքում։ Նույն Ալբերտ Շվեյցերն է այդ մասին ասել, որ ասենք ինքը եւ աստվածաբան, եւ փիլիսոփա, եւ բժիշկ բան, արևմտյան քաղաքակրթության այդ ճգնաժամի մասին խոսում է եւ ելքը փնտրում է Հնդկաստանի փիլիսոփայության մեջ։ Եվ ասեմ, որ նաև 20-րդ դարի կեսերից Հռոմի ակումբ հայտնի բանկա, ակումբ եղել, որտեղ զեկություններ են հրապարակել հենց քաղաքակրթության ճգնաժամի մասին եւ ամբողջ մոլորակը անապատացման պրոցես է գնում, էկոլոգիական հարցեր են բարձրացրել, որ այդ նյութատեխնիկական զարգացումը գնում է եւ բարոյահոգեբանական անկման հաշվին եւ նաեւ ամբողջ մոլորակը անապատանում է, այդ պրոցեսը գնում է։ Եվ այս այդ վիճակից երկը այս ուսմունքի միջոցով է տրվում։ Բոլոր, ասենք, ամբողջ մարդկությունը պետք է դիտակցի, ընդունի եւ բոլոր ոլորտներում սկսի կարգավորել կյանքը։ Ձեր Facebook-յան էջում կա մի բաժին, որը նվիրված է Ագնի Յոգային, եւ այնտեղ մի շատ հետաքրքիր միտք կարդացի։ Մահատմա Մորյան, Շամբալայի տիրականը, ասել է. Ոչ թե թղթի վրա, այլ սրտի մեջ պետք է գիտենալ, թե ինչ է հարկավոր ժողովրդին։ Տանջանքներն ու տառապանքները վկայում են բազմաթիվ սխալների մասին։ Դրանք առաջանում են այն պատճառով, որ ինչ-որ մեկը նկատի է ունեցել սոսկ մի խմբավորում, այլ ոչ թե ժողովրդին։ Ժողովրդին հարկավոր են փրկարար խորհուրդներ։ Պարոն Լուբաբյան, պատկերացնենք, թե երկրում չկան ձեր ասած ճշմարիտ մտավորականները, որոնք թե անցյալի արժեքները բերեն եւ դնեն արդի փիլիսոփայության լույսի տակ, ինչպես դուք եք ասում, կամ հնչեցնեն սարդարապատի զանգերը, կամ կան մտավորականներ, սակայն չեն համախմբվում եւ դուք եք մնացել, օրինակ, որպես միակ մտավորական, ինչ կանեիք։ Միգուցե սկսեք որևէ ուղեցույց կամ գրքույկ հրապարակել, որտեղ կտակ կառուցվածքը մեր գաղափարախոսության, հայ ազգի արժեհամակարգային գաղափարախոսության։ Ես չգիտեմ, որ այդ մտավորականները միգուցե այդ ժամանակ համախմբվեն եւ սկսեն աշխատել, զարգացնել, ճուղարճուղ ծաղկացնել։ Մարդկության մեծ ուսուցիչներից ոչ մեկը այդպես մշակված ծրագրային ինչ-որ բան չի տվել, ասել սրանով ղեկավարվեք, ուսմունք է տվել եւ յուրաքանչյուրը ունեցել է իր հետեւորդներին, իր աշակերտներին, աշակերտների միջոցով ուսումնասիրում ուսմունքը, ձեզանից լավ երևի ոչ ոք չգիտի։ Լավ, չի, ես չգիտեմ։ Դուք թումանյանագետ եք, դուք հայրենասեր եք, դուք 88 թվականի Ղարաբաղ շարժման կազմակերպիչներն եք Իգոր Մուրադյանի հետ միասին, այսինքն ձեր ողջ կյանքը դուք նվիրել եք հայրենիքին եւ ճշմարտությամբ եք առաջնորդվել։ Այսինքն ում եք սպասում ավելի, որ նա սկսի այդ գործընթացը։ Ես սպասում եմ մարդկանց, որոնք իրոք մտածում են երկրի այս վիճակի մասին, մտահոգված են նույնպես, եւ տեսնում են, որ քաղաքական դաշտում, գաղափարական դաշտում չկան լուրջ գաղափարախոսություն։ Ես միշտ նշում եմ, փիլիսոփայորեն եւ գիտականորեն հիմնավորված ոչ գաղափարախոսություն կա, ոչ արժեհամակարգ։ Եվ առանց դրանց, առանց գաղափարախոսության եւ առանց արժեհամակարգի երկրում քաոսային վիճակը պահպանվելու է, որը կա, եւ այդ վիճակից երբ որևէ մեկը չի կարող առաջարկել, քանի դեռ այդ փիլիսոփայությունը չի ներմուծվել, որևէ բան։ Դուք կարող եք։
Ես 30 տարի է դրա մասին եմ խոսում եւ փիլիսոփայության մասին եւ գիտության տարբեր ոլորտների մասին Facebook-յան image-ում տարբեր ալբոմների միջոցով դրել եմ։ Եվ ասենք, եթե ուսմունքում ասվում է եւ նաեւ մենք կյանքից տեսնում ենք մեր մեծերին, հենց որ այդ դերն են կատարել, ուսմունքում ասվում է, որ բոլոր ժամանակներում, բոլոր ժողովրդների մեջ եղել են այնպիսի մտավորականներ, որ էվոլյուցիայի ընթացքը զգացել են։ Եվ այդ էվոլյուցիայի ընթացքին համապատասխան դիտելիքներ են տվել իրենց ժողովրդներին։ Մեր նախորդ մեծերը Թումանյանն ու իր Վերնատնով Նժդեհն են եղել, որոնք զգալով մարդկության զարգացման ուղին եւ իրենք լինելով այդ բանի զգացող պայծառատեսներ, որոնք կարող են իմանալ նաեւ, ինչպես Թումանյանն է ասում, ասում է, ես կարող եմ պայծառատեսությամբ իմանալ այս կամ այն խնդրի պատասխանը, եթե ինքը ազգի ճակատագրով է մտահոգված, իր ողջ գիտակցական կյանքը նվիրել է ազգի փրկության գործին, ուրեմն իր այդ պայծառատեսության միջոցով պիտի իմանար այդ գաղափարները, որոնք փրկարար պիտի լինեն։ Իսկ այդ փրկարար գաղափարները կամ լինում են գրքերի միջոցով տրված, նախորդ մեծերի այդ ուսուցիչների, աշակերտների բանի միջոցով, ինչպես գիտենք ավետարանը, բանը, որ տրվել է, կամ բուդդայականության մեջ էլի կան, կամ էլ այդ գաղափարները տարածության մեջ կան, պայծառատեսությամբ կարող է իմանալ, ինչպես ասենք ռադիո կամ հեռուստացույց միացնում ենք ինչ-որ ալիքից, որսում ենք այդ տվյալ գիտելիքները իմանում ենք, բայց կարող է նաև լինել ուղղակի կապի միջոցով այդ բարձրագույն ուսուցիչների, Հիմալայի ուսուցիչների եւ մարդկության այդ առաջատար բարձր գիտակցության մարդկանց հետ ուղիղ կապով։ Ինչ եղել է հենց Ելենա Ռերիխի պարագայում։ Ելենա, մի րոպե ասեմ, Ելենա Ռերիխը փաստորեն ուսմունքը տալով մարդկությանը, ինքը ստացել է դա ամբողջությամբ այդ Հիմալայի ուսուցիչների, այդ Շամբալայի ավակի Մահատմա Մորիայի հետ անմիջապես ուղիղ կապի միջոցով ստացած դիտելիքները։ Դա գիտականորեն ապացուցված է։ Դե այդպիսի գիտություն մենք չունենք, որ ապացուցի։ Ես ուրախ կլինեմ, որ մարդիկ միաբանվեն, այդ դա ասենք Ռուսաստանում նման բան արվում է, գիտական լաբորատորիաներ կան, հետազոտող բաներ կան, որ ուսումնասիրում են, արևմուտքում էլ որոշ պետություններում անում են։ Կոնկրետ այդ փրկարար գաղափարներից մեկը, որ ասենք քիչ առաջ կարդացիր, որ փրկարար գաղափարներ են պետ ժողովրդին, ասենք այդ փրկարար գաղափարներից մեկը հենց մտքի ուժի գիտակցումն է, միտքը, որ նյութական է, մեր հոգեբանները ինչքան էլ ասեն, միտքը մտապատկերները նյութական չեն, որևէ մեկը չի կարող զգալ, նման բաները ցնդաբանություններ են դուրս տալիս, բայց միտքը նյութական է եւ տարածության մեջ տարածվում է, եւ այդ մտքի ուժով է, որ կարող է հիպնոսացնել, կարող է մարդկանց վրա ազդեն, բուժեն, տարբեր ազդեցություններ գործեն, եւ այս ուսմունքը առաջարկում է այդ մտքի ուժը ուսումնասիրել, որովհետեւ գիտակցելուց հետո մարդը պիտի հասկանա, որ ինքը պատասխանատու է նաև իր մտքերի համար, որովհետև մեր մտնոլորտը լցնում ենք մեր մտքերով, եթե դա դրական լուսավոր մտքեր են, ապա ազգին անպայման օգտակար կլինեն, ինչպես ծաղիկների բուրմունքն է լավ, ինչպես ասենք գեղեցիկի տարածքը, որ գեղեցիկը շատանա, նման ձևով ասենք միտքը պիտի լինի, որ դրա համար ասում եմ, միտքն էլ պիտի, միտքը, զգացմունքները, գործ արարքները մարդու պիտի լինեն գեղեցիկ։ Եվ այդ իմաստով շատ կարևոր է դիտակցել մտքի այդ ուժը, նյութական լինելը եւ պատասխանատվություն, ինչպես մտքի, այնպես էլ խոսքի բանի, այսօր մեր մտնոլորտը լցվում է այլանդակություններով։ Ուրեմն մենք պետք է կարողանանք հասկանալ, որ այդ միտքը նախ տարածվում է տարածության մեջ ազդում մարդկանց վրա, նաեւ բումերանգի նման պես հետ է գալիս։ Եվ այդ մութ մտքերը, չար մտքերը, բանը կարող են հետ գալ, մարդու վրա ազդել բացասական ձևով, հիվանդություններ առաջացնել, որի պատճառը մարդը չի կարող իմանալ, եթե այդ ամեն ինչի մասին գիտելիք չունի։ Ագնի յոգայում ներկայացված են 4 աշխարհներ. մարդկային, մոլորակային աշխարհը, նուրբ աշխարհը, կրակե աշխարհը եւ բարձրագույն ոլորտներ աշխարհը։ Դուք հիմա խոսում եք նուրբ աշխարհի մասին։ Դե Ագնի յոգայում այդ փրկարար գաղափարներից մեկն էլ նաև, որ ասում է, մարդկությունը այս ճգնաժամից դուրս կգա, եթե գիտակցի, որ ինքը ապրում է երկու աշխարհներում։
անտեսանելի երկու աշխարհ, դեռ չխմանրանանք այդ անտեսանելի աշխարհը, էլի շերտավոր է, բայց գոնե գիտակցենք, որ կա անտեսանելի աշխարհ եւ տեսանելի, որ այդ ֆիզիկական աշխարհն է, մեր տեսողությամբ, լսողությամբ, մեր զգայարաններով, որ գիտենք, բայց ուսմունքը ասում է, որ սխալ է այն գիտությունը, մոլոր գիտությունը, որը միայն հինգ զգայարանների վրա է տրանով է կողմնորոշում ճշմարտություն որոշելու համար, այդ դեպքում են էքստրասենսների, պայծառատեսերի, այդ մարգարեների, այդ երևույթների, այդ ֆենոմենալ երևույթները մնում են անբացատրելի, բայց ֆրանսիացի մի նշանավոր գիտնական միտք է արտահայտել, որ ասում է, եթե կա ինչ-որ փաստ, որը հակասում է գոյություն ունեցող տեսությանը, ապա այդ տեսությունը պիտի թերի համարես ու դնես մի կողմ, կամ պիտի զարգացնես, ուրեմն այդ փաստի առաջել գլուխ խոնարես, հիմա էքստրասենսները, այդ պայծառատեսները դարերով շարունակ եղել են եւ իրենց օրինակը այս 20-րդ դարում սկսել են ավելի լուրջ Մոսկվայում, Ռուսաստանում գիտնականներ կային, որոնք ուսումնասիրելով Վանգայի բանը դրսևոր այդ երևույթները, սկսել են լուրջ մտահոգվել, որ մենք ասում ենք անտեսում ենք, բայց դրանք լուրջ ուսումնասիրման բաներ են, հիմա եթե մարդկությունը գիտակցի այդ անտեսանելի աշխարհի գոյությունը, մեր կյանքում, ֆիզիկական կյանքում այդ աշխարհից մեր վրա ազդեցությունները, այն երազները, որ պատահական բաներ չեն, երազները բանը, մենք կարող ենք արդեն շատ հարցեր ավելի ճիշտ լուծել, եւ Թումանյանը օրինակ ասում է, որ իր կյանքի, իր ընտանիքի շատ խնդիրներ ինքը լուծում էր այդ պայծառատեսությամբ կամ երազում ստացած գիտելիքների հիմա վրա։ Պարոն Ուզուպապյան, ուսմունքում գրքին ձեր Facebook-յան գրառումներում այսպեսի մի բան եմ ընթերցել ագդի յոգայի մասին։ Ընդհանուր համաձայնեցվածության դեպքում մարդկության մոլորակային գոյության պայմաններն արմատապես կփոխվեն։ Անելանելիության փակ շրջանից նա վերջապես դուրս կգա տիեզերական տարածություն, հասկանալով այն նպատակներն ու իմաստը, հանուն որոնց նա գոյատևում է։ Ինչ արմատական փոփոխությունների մասին է խոսքը, որն է ապագայի նպատակը։ Դե այդ որպեսզի ավելի հեշտ հասկանանք, նախ այդ որ ասեմ, յուրաքանչյուր դարաշրջանում յուրաքանչյուր ժողովուրդ ունեցել է իր մեծերին, որոնք իմացել են այդ մարդկության զարգացման ընթացքը եւ տվել են գիտելիքներ, գաղափարներ ամեն դարաշրջանում, այդ վիճակից դուրս գալու համար, մեր Թումանյանը խոսել է կյանքի մասին եւ կյանքը դասակարգել է, այսպես նշելով, կա տիեզերական կյանք, կա մարդկային կյանք, ազգային կյանք, պետական, դասակարգային, կուսակցական, թայֆայական, մինչեւ պստիկ եսը, որ ես եմ, որ կա, բայց այդ ամբողջը բացի տիեզերականից մտնում է մեր մարդկային մոլորակային կյանքի մեջ։ Հա, հիմա մարդկությունը կփոխվի մեր մոլորակային կյանքի պայմանը։ Հա, դե եթե մոլորակի մարդը գիտակցի, որ ինքը ոչ միայն մոլորակի մարդ է, ոչ միայն մի ազգի ներկայացուցիչ է, ոչ միայն մի կուսակցության անդամ է, այլ պետք է ավելի լայն նայի, իր կուսակցության կանոնադրությամբ ու ծրագրերով միայն ղեկավարվելով կարող է հենց իր ազգին, մյուս ներկայացուցիչներին, այլ կուսակցության գաղափարակիցների բանի վնասել։ Այդ իմաստով այդ Թումանյանի նժդեհի նմանները մարդկանց ժողովրդի գիտակցությունը փորձել են բարձրացնել դեպի տիեզերական կյանքի գիտակցություն։ Այդ գիտակցման ժամանակ մենք կարող ենք արդեն մեր խոսքը, մեր միտքը, մեր արարքները կարգավորել ընդհանուր համաձայնության գալու համաձայնության դեպքում, մենք ճիշտ ուղղությամ գնալ, երկիրը տանել ճիշտ ուղղությամ։ Եթե միայն կուսակցություններին տեսնում ենք, որ տարանջատված աղանները կրոնական բաներում էլի տարանջատված, երկիրը քայքայում են ուղղակի տարբեր հարցերով, մենակ թեկուզ Ղարաբաղի հարցը վերցնենք, մի մարդկանց մի մասը Ղարաբաղը, Արցախը անկախ է պատկերացնում, մի մասը Հայաստանի կազմում, մի երրորդ մասը Ռուսաստանի կազմում, նույնիսկ կան անհեթեթ մտածողներ, որոնք պատկերացնում են, որ կարելի է թողել Ադրբեջանի կազմում, չհասկանալով կամ էլ թշնամաբար ուղղակի դավաճ մտածում են Արցախի մասին։ Հա, բոլորն էլ Արցախի մասին։ Հիմա Արցախի մասին ճիշտ մտածողությունը էլի այդ ուսմունքը տրվում է, որ բոլոր ժողովուրդները այն տիեզերական օրենքները կիրառելով այդ ազատագրական շարժումները, որ սկսում են, տիեզերական ազատ կանքի օրենքի դրսևորումն է դա։ Մենք Ղարաբաղյան շարժումը, որ սկսել ենք, տիեզերական ազատ կանքի դրսևորման ենք իրականացրել։ Եվ մեր այդ առաջին փուլում
որ պատերազմը եղավ, հաստատ այդ բարձրագույն ուժերի պաշտպանության տակ էինք, որտեղ ուսմունքում նաև այդ առաջատար գաղափարներից մեկը դա է նշվում, ժողովրդների ազատագրումը, որը իրենց պաշտպանության տակ է լինելու և կշահեն, կզարգանան այն երկրները, այն պետությունները, որոնք կպաշտպանեն, կմիանան այդ ազատագրվող ժողովրդին։ Իսկ դրանց գործունեությանը հակադրվողները հաստատ պիտի վերանան, պիտի տուժեն։ Հիմա այդ առաջին պատերազմում բացահայտ օգնությունը եղել է, նույնիսկ ես չեմ ուզում հիմա մանրամասնեմ, բայց առանձին փաստեր ունեմ, որտեղ այդ բարձրագույն առկայությունը եղել է։ Պարոն Բաբյան, ինչ կարծիք եք, մեր հաջորդ հաղորդման ընթացքում խոսենք Ագնի Յոգայում ներկայացված այլ աշխարհների մասին, օրինակ հրե աշխարհի մասին։ Այդ հրե աշխարհը դեռ շատ բարձր մակարդակ է, դա այն վերջնական նպատակն է, որը մարդու ոգին կարող է գնալ, այն որ ասում է Աստված կրակ է, Աստված հետ հոգի է, ոգին է, այդ հրեը երևի պատահական չէ, հա, հրայր հուր էլի։ Դե ոչ, պատահական բաներ ինձ հետ կապած շատ կա, ես պատահական չի, որ անունս հրայր է, պատահական չի, որ այդ ազգանունը կրում եմ այն մարդու, որը Արցախի փրկության հարցով էր զբաղվել, դեռ 60-ական թվականներին ես այդ գործն եմ շարունակում, պատահական չի, որ ես Ագնի Յոգան եմ ուսումնասիրում, որ հրեղեն յոգա է նշանակում, էլի այդ կրակներն ավան, և այդ կրակների գիտակցումը մեզ կփրկի, այ այդ կրակների մասին մի ես հոդված եմ գրել, կրակները նոր աշխարհի շեմին։ Եթե մենք չգիտակցենք դա, կարող ենք մի քիչ գոնե այդ մասին փակագծեր բացել, զրուցել։ Ես հոդված եմ գրել, մի երկու հոդված նույնիսկ կարելի ասել, կրակները նոր աշխարհի շեմին կամ կրակը տան շեմին է, փաստեր եմ բերել, որտեղ աշխարհի տարբեր կետերում, տարբեր երկրներում, տարբեր ժողովրդների մեջ առանձին այդ կրակների դրսևորումը եղել է, ասենք մարդ է նավի վրա, ասենք ամուսիններով իրենց երեխայի հետ նավի վրա լճում, թե գետի վրա, կինը բռնկվում է և չորց կողմը ջուր է, բայց չեն հասցնում ջուր ցանեն, հանգցնեն, այրվում է։ Ինչու է կինը այրվում? Ինչու է այրվում, այդ հիմա այդ հրեղեն դարաշրջանն է, այդ պատահական չի, որ այդ Ագնի Յոգան տրվել է, նաև որպեսի մարդու գիտակցի, այդ կրակի էությունը, մարդու բնությունը հրեղեն է, մարդու մեջ այդ կրակը կա, այն որ ասում է Աստծո հոգին ձեր մեջ, այդ հոգին էլ այդ հրեղեն երևույթ է։ Եվ հիմա ուսմունքում ասվում է նաև, որ էներգիայի աղբյուրը ոչ թե էլեկտրականությունն է, այլ կրակը, հա, հիմա այդ կրակը մեր մեջ կա, և աշխարհում այս ալիանդակությունների զբանից մաքրման պրոցեսը լինելու է նաև և հիմնականում հրեղեն ալիքների ձևով, կրակը գալու է և միլիոններով վերանալու է մարդկությունը, են նրանք, որոնք չեն նախապատրաստվի դրանից պաշտպանելու, այդ հրեղեն ալիքներից միակ պաշտպանությունը ներքին կրակները արթնացնել և զարգացնելն է, որ մենք ասում ենք այդ աշխարհները, որ ֆիզիկական նուրբ աշխարհ, միգուցե այդ մասին ավելի մանրամասն ներկայացնենք մեր հաջորդ հաղորդման ընթացքում։ Դե կարելի է այդ մասին խոսել, բայց մարդիկ կարող է սարսափեն այդ կրակները, բանը մինչև այդ կրակներին հասնելու կարելի է մի շարք էլի փրկարար գաղափարների մասին խոսել, որոնք անհրաժեշտ են կյանք մտցնել, այսօրվա մեր կյանքը այս վիճակում, և կարող է հրեղեն աշխարհի մասին խոսենք, մարդիկ սարսափեն ու արդեն այդ ավելի իրենց կորցնեն, բայց կարելի է ուղղակի այդ փրկարար գաղափարները, որ ես ուսմունքից առանձնացրել եմ, մի 50-ի չափ էլպիսի գաղափարներ է, որոնցից յուրաքանչյուրը փրկարար է, որ պետք է կյանք մտնի, խոսենք այդպիսի բաների մասին, որ այսօր այդ լույսի փրկության մասին կարող ենք խոսել համագործակցության փրկարարության մասին, տարբեր բաներ կան, որ փրկարար են համարվում ուսմունքում, և այդ գաղափարների համախմբումը ստացվում է մի փրկարար գաղափարախոսություն։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ Տիր մեդիայի եթերում Ագնի Յոգայի մասին հաղորդաշարի հերթական հաղորդումն էր։ Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։